Բարի երեկոսիների հանդիսատես, մայիսիկ 28-ին մենք նշեցինք Հայաստանի առաջին հանրապետության օրը, դոն, առանց որի դժվար է պատկերացնել ինչ վիճակում կլիներ մեր երկիրը, մեր ազգային հերոսներին, մեր կուռ ու հավաքական պայքարի ճանապարհով ուղղված անկախությունը, մենք պիտի պահենք մեր օրյա հերոսների սխրագործություններով, մեր հզոր բանակի, մեր սահմանների կանգնած հայ զինվորների միասնական ու ամբողջների ոգին մեր մեջ պահած, սկսվել է ամառային զորակոչը. Եվ մենք մաղթում ենք բանակ զորակոչվող հայ երիտասարդներին ուժեղ կամք, պայքարելու, չկոտրվելու անհրաժեշտության դեպքում թշնամու դարժանի հակահարված տալու միասնական ուժ։ Հայրենիքը մեկն է։ Միայն հայրենիքում ապրող մարդն է կարողանում հասնել տոն ապուր կանգնել ոտքերի վրա։ Մենք բազմիցս զապացուցել ենք, որ Հայաստան պարտվելի է։ Հենց վերջերս ապրիլի 4-ի պատերազմի ընթացքում մենք կարողացանք ողջ աշխարհին ևս մեկ անգամ ապացուցել, որ ոչ մյուս չի կարող ընդջել Հայաստանի ոգին, որովհետև մենք միասնական ենք, մենք Հայաստանն ենք, մենք Արցախն ենք, մենք մեր Սփյուռքն ենք։ Եկեք մեկ րոպե դրությամբ հարգենք ապրիլի 4-ի պատերազմի զոհված բոլոր նահատակների հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի հանդիսատես, այս տարի գնալում է Օձունի մշակույթի տակ Թատերական խմբակի 5-ամյակը, և այսօր Վիլյամ Սարոյանի հեյով կա ներկայացումով հյուրատեսակ հաշվետվություն ենք ներկայացնում ձեզ։ Շնորհակալություն ենք հայտնել բոլորին, ովքեր այսօր այստեղ են։Սա աղջիկն ես, հիշում ես հանդիպեցինք Սեմի բարում մի քանի տարի առաջ։ Չէ, ես պատապետի սենյակ մաքրողն եմ, Սարին ասում է երբեք չեմ եղել, չգիտեմ էլ որտեղ է։ Տխրում ես սենյակ,
անտեսան նման։ Չես լսում ո՞նց եմ կոկորդս պատրում։ Հեյ, ո՞վ կա։ Ո՞ւմ ես կանչում։ Է, երևի ոչ ոքի։ Այսքան ժամանակ մտածում ո՞ւմ նամակ գրեմ, բայց ոչ մեկը մեդքես չեն գալիս։ Բանի։ Անի անունով աղջիկ չգիտեմ։ Էլի չու էր ասում դու ես Անի։ Դե Անի լավ անուն է, ինձ միշտ դուր է եկել այդ անունը։ Եվ հետո հայուհիներին սազում է այդ անունը, չնայած որոշ ազգերը չունեն այդ անունից։ Ես այնպես կուզեի, որ դու հայուհի լինեիր, ոգու անունը Անի լիներ։ Իսկ ես կիսով չափ հայ եմ։ Ճիշտ։ Այսինքն ինչպես դե կիսով չափ։ Դե մայրս հայուհի էր, հայրս էլ ավստրացի։ Հեյ, լսում ես ինձ։ Իսկ դու ինչ աղջիկ ես։ Ինչ իմանամ։ Ինչպես դե, ոչ մեկ չի ասել։ Ոչ մեկ նման բաների մասին հետը չի խոսել։ Ինչ բաներ։ Դու գիտես, չի խոսել։ Չէ, չի խոսել։ Այ քեզ բաներ ո՞նց էլ չի խոսել։ Ես ձայնից եմ հասկացա, որ դու հրաշալի աղջիկ ես։ Գուցե այդպես է, գուցե եւ չէ։ Ես դեռ ոչ մի անգամ սխալված չկամ։ Հա, երևում է, դրամայլ բանտես։ Ես ասել եմ մի բան, որի համար ոչ թե բանտարնում, այլ պարգևատրում եմ։ Ասում են մի ընտանիք ես կրակի տվել, մարդ ես սպանել։ Մարդ չէ, ջիվան, եւ հետո լավ է մարդ, իմ փոխարեն յուրաքանչյուր հայտնական ու կերպ կվարվեր։ Հեյ, ո՞վ կա։ Ինչ ես անդադ մի բանը գոռում։ Տխրում եմ, տխրում եմ, անտեսան նման։ Հեյ, ո՞վ կա։ Ես եմ տխրում։ Ճիշտ։ Ուհ։ Ես եմ տխրում անտեր շան նման։ Չգիտեմ։ Հենց կես խոտում են սրապես մի ծակում, ինչ կան ծանոտ աղջիկը, պիտքը դես բերում, որ ես եմ։ Է պարսի, բայ ինչ։ Ուսիրտ ես պատրում։ Ես ասիմ պատրում։ Ասում ես էլ։ Ճիշտ եմ ասում։ Նեղացա։ Միշտ իմաց, ուին դիտոքու աչկերով ավելի շատ բան է տեսել։ Երդվում եմ, դու աշխարհ ամենասիրուն աղջիկ։ Իսկ էլ ամենասիրուն չէ։ Չէ, հենց ամենասիրուն ես։ Ես քան կապարել եմ, բայց ոչ մի անգամ դեռ չեմ ունենա աղջիկ։ Ես գիտեի, որ Տեքսասում բանս ով կպատկերացնի, որ աշխարհի ամենախոր անկյուններից մեկում ես կհանդիպեմ աշխարհի ամենասիրուն աղջկան, ու նա հայուհի կլինի։ Չէ, իսկապես բախտս բերել է։ Բախտդ բերել է։ Ախր բանտ ես ընկել, մի ամբողջ ժողովակ վիատատամ է կրճտացնի։ Շատ պետք է, մի կերպ դուրս։ Ով իմանա։ Չէ, ամեն ինչ լավ կլինի, հաստատ, մանավանդ սրանից հետո։ Ինչու մանավանդ սրանից հետո։ Դե որովհետև հիմա գտակիս, գոնե մի թանկ բան ունեմ ես։ Գիտես, մինչև ես դառնել ես ինձ համար հաստ ու բարակ մեկին էր, հոգնել էի արդեն, հոգնել էի արդեն 5 տարի շառունակ այդ օրուջին փնտրելուց, փնտրեցի, գտա, շանսատակ արի վրեժս լուծեցի ու հանգստացա։ Հեյ, ո՞վ կա։ Ո՞ւմ ես կանչում։ Քեզ։ Բայց ես ստեղ եմ։ Գիտեմ, հեյ, ո՞վ կա։ Հեյ, ահ, Մանուշիկանի, ես ուզում եմ քեզ դարձնել աշխարհի ամենաերջանիկ աստղը, աղջիկը, ուզում եմ երկուսով գնանք այս տեղից, քեզ կտանամ Երևան։ Երևան, ես մայրիկիցս լսել եմ այդ քաղաքի մասին, ճիշտ ու ինձ կտանես Երևան, մայրս ինձ ուզում էր տանել այնտեղ, ասում էր աչքի լավ մասնագետներ կան, կտանեմ, քեզ կվիրահատեն ու տեսողությունը կվերականգնվի։ Մենք փող չունենք, բայց մայրը սոր ու գիշեր աշխատում էր, փող էր հավաքում։ Հետո այդ չարաբաստիկ ավտովթարը խլեց մորուս կյանքը։ Գիտես, ես զբաղվում եմ մորուս խնայողություններ։ Մի փոքրիկ սնդկով թաղել եմ մեր տան խնձորենու այգու տակ։ Դու պարզապես տխրում ես մենակ։ Ամբողջ
կյանքսը տխրել եմ։ Դրան ճարո հնարս չկա։ Դարիներ առաջ ինձ հետ մի դեպք պատմեց, որ ամբողջովին փոխեց իմ կյանքը։ Ես անհոգ մի երեխա եմ։ Ապրում ենք Երևանում, հայրս էլ մայրս էլ բժիշկներին հարգված, ճանաչված։ Հայրական կողմը Սումգայիթից էր։ 1988 թվականի փետրվարին մենք ընտանիքով գնացինք Սումգայիթ տատիկիս ծննդյան օրը նշելու։ Սակայն այդ օրը իմ և իմ ընտանիքի համար դարձավ ամենաճակատագրական օրը, որովհետև այդ արյունախում օձը կրակի տվեց մեր տունը, աչքերից առաջ կպեց հորս ու մորս ու այլեց, և ես չկարողացա նրանց օգնել, որովհետև ես ընդամենը 5 տարեկան երեխա էի։ Թափառեցի ամբողջ աշխարհով մենակ, առանց մի գրոշի, առանց հարազատների։ Գիտես ինչ փորձությունների միջով եմ անցել։ 16 տարեկան էի, հայտնվեցի Լաս Վեգասում։ Միակ արժեքավոր բանը, որ ունեի, վերջին պահին տատիկիս թողած մեդալիոնն էր, ընտանեկան թալիսմանը և վզնոցը։ Ճարահատել մեդալիոնը պահեցի, իսկ վզնոցը վաճառեցի բավականին թանկ գնով ու մտա խաղատում։ Ու կյանքումս առաջին անգամ բախտս բերեց, շահեցի շատ մեծ գումար, բնականան վարձեցի և հույսս դերի խաղատաներում գումար վաստակելու։ Դարձա խաղամոլ, բախտախնդիր։ Ծանրացրի՞ք ես։ Չէ, բոլորովին։ Ինձ հետաքրքիր է, շարունակիր։ Սկսել էր բախտս բերել, խաղատանից դուրս էի գալիս մեծ գումար շահած։ Դրանով կարող էի լավ մեքենա, լավ տուն, արժեքավոր շատ բաներ առնել, բայց գիտես ինչ արի։ Ինչ։ Գնացի Արցախ։ Արցախի հոսպիտալում բուժվող զինվորների համար դեղորակ և առաջին օգնության պարագաներ առա։ Հետո գնացի Երևան, Եռաբլուր, ծիծեռնակապերտ։ Եվ այնտեղ հիացվեցի, որ ինչ գնով է լինի, պետք է գտնեմ այդ օրոջուն ու վրեժ լուծը։ Դու իսկական հերոս ես։ Բայց հերոսի գլուխը չեն ջարդում, պարգևատրում են։ Ցավում եմ։ Ինչ իմացար։ Այնից ես հասկացա։ Եվ հետո դու չէիր ասում, որ հոգու աչքերով ավելի լավ են տեսնում։ Կներես։ Ինչի համար։ Դու մեծ սիրտում ես։ Ես հիմա կգամ։ Հաստատ կգամ։ Չէ, որ մեն բախտս կբերի, հաստատ կբերի։ Ինչ մի լավ է, թափառել ամբողջ աշխարհով, փնտրել մեկին, որ չգիտես, ան կգտնես թե չէ, ու հանկարծ աշխարհի բուն անկյուններից մեկում կգտնես նրան, ու նա հայ ու հենին է։ Չէ, մեկնումեկը պետք է լինի փոխանակ, բոլոր եղանակների, թե ծմրան ծրտի ինգարնան ծաղկունքի, ավա բոլոր եղանակներին մեկը պետք է լինի կողքի, որ քեզ այդ քայլի միջով բավական դուրը։ Մեկը պետք է լինի, որ գիտի դու վատնես, լավ է չես, պետք սիրում է քեզ։ Yes.
Վեր, կեր ասում եմ, պես ես եմ ուտրում։ Aș găsi mane. Hei, Iovka! Ինչ պեստ է, որոմ ես եստեղ մեն մենակ եմ մնացել. Ինչո՞։ Ուզում եի հետ խոսել։ Ինչ եմ ասեմ։ Ինչ եմ ասեմ։ Ամբողջ գիշեր կողքիդ եմ եղել։ Չգիտեի ինչ։ Քնի մեջ խոսում էիր, ասում էիր լավ եմ արել, որ սպանել եմ, ու նման բան էր։ Հետո իմացա, որ հայ ես, ուզում էի ավելի մոտիկից խոսել։ Thank you.
Ճաշն աղջիկս։ Գիտես։ Ասում ես էլի։ Չէ, դուրս եմ ասում, դու հրաշալի աղջիկս։ Ես հիմա կգամ։ Քաղաքում բոլորը… Բոլորը ինչ։ Ծաղում են ինձ վրա, ծաղրում։ Խելքները շատ է հասնում, հիմարներ են դրում։ Գնա, ունեցած չունեցածդ հավաքի ու արի, ես քեզ կտանեմ ես տեղից։ Քանի տարեկան ես։ 17։ Գնա, հորը տասա ու արի։ Նա չի թողնի։ Նրան ասա հիմարություն չանի, նա ինչ է, ագարակապան է։ Ոչ մի բան էլ չի, պետությունից մի քիչ գումար է ստանում, ասում են կողքն է ցավում, չգիտեմ ինչ է։ Փչանի մեկն էլ։ Չէ, ես քեզ կտանեմ ես տեղից, հասկացար։ Աշխատածս գումարն է ձեռքիցս խլում է, խմիչքին տալիս։ Իրավունք չունի։ Գիտեմ, բայց խլում է։ Չէ, ինչ էլ որ լինա, դու չպիտի ես քաղաքում ունենայիր։ Ու նման հայր էլ չպիտի ունենայիր։ Մեկ-մեկ էնպես է մեղքս գալիս։ Հե, յով կա։ Ուր էր թե կարենա իր բանտապետին բերել, բացեր ես անտեր խցի դուրը, գնա ես տեղից։ Ինչ անեմ, տեսնես չեմ կարող ես դուրը ջարդել։ Չէ, շատ ամուրը, չես կարող։ Ինչ անեմ։ Մոտ արի։ Ես էլ եմ վախենում։ Վախենում եմ, որ ոչ ոք չկա ես կոլորած մոլորած քաղաքը։ Վախենում եմ, որ ոչ մեկ չգտնի քեզ։ Վախենում եմ, որ դու հարմարվես օնտերանաս ես ամենը։ Վախենում եմ չգնաս Երևան ու չստիպես մարդկանց շոր գալ եւ հետ նայել քեզ։ Ինչ կլինի, ինձ համար մի ատրճանակ ճարիր։ Գնա արագացրու ոտքերումդ ինչքան ուժ ունես։ Վախենում եմ ետ գամ, որ մեստեղ չգինես։ Չէ, չեմ գնա, չեմ թողնի քեզ տանը։ Լսիր, իմանը, քեզ ինչ ասում եմ, արա, գնա արտարճանակը վերցրու ու արի։ Նրանք միգուցե գիշեր չգան կամ էլ ընդհանրապես չգան։ Երբ որ ես դուրս գամ էստեղից, արտարճանակը կտանես, կդնես տեղը։ Բայց հիմա գնա բեր արտարճանակը, հա։ Քեզ մի բան եմ ուզում ասել։ Ասա։ Ես կամ ու դեստեղ չլինես, կոնյա դուխրանակը ձերքիս կլինի, գիտեմ ինչ կամ։ Դու կրակել գիտես։ Գիտեմ։ Գժություն չանես, լսում ես ինձ։ Կգնաս ատարճանակը կբերես, կգաս, եթե ինձ էստեղ չգտնես, ահա, վերցրու ես գումարը, կգնաս Երևան, կգտնես խելքը գլխին մեկին, որ քեզ տանի լավ ակնաբուժի մոտ, եվ ես քեզ կգտնեմ Երևանը, հասկացար։ Արա քեզ ինչ ասում եմ, հա։ Ես միշտ եզել եմ Երևան գնալու մասին, բայց դե մենակ չէի կարող, ինչ անեմ։ Դե հիմա էլ մենակ չես, միասին կգնանք։ Գոնե մի քիչ կպատմես այդ քաղաքին։ Դե ամենակարևոր անվտանգ քաղաքը, գեղեցիկ շատրվաններով, վարդագույն շենքերով։ Իսկ մարդիկ ուրիշ են Երևանում։ Դե մարդիկ ամենտեղ են, նույնն է։ Հենց որ սկսում են սիրելը մեկնում եկին, այն ժամանակ նոր փոխվում են։ Սերը միակ բանն է, որ փոխում է մարդուն։ Ես Երևանում շատերն են սիրում, ես քեզ խոստանում եմ, ես եկա փոխեմ, ու մենք կապրենք երջանիկ։ Խոստացիր ինձ, որ երբեք մենակ չես թողնի։ Իսկ դու խոստացիր, որ եթե ետ գաս, ինձ էստեղ չգտնես, կանես այնպես, ինչպես ես ասացի։ Դե հիմա գնա։ Մտածելով, որ իմ շիրիմ են ես դրել։
Hei, tu ինչ բանտապետներ եք, ձեր փոխարինով պիտի էստեղ մնար. Քո փոխարին գործը ո՞վ պիտի անի. Գիտես գլուխդ ինչի՞ չեմ նորից ճարցում. Հագետակեմ դրա. Որովհետև մեր էլ քաշտալու հավես. Հե, դու չէի որ երեք գլխի սարքեր էր։ Հա, հենց ես էի։ Դա քեզ ո՞վ է նման իրականքով է։ Դա քե քո խնդրեմը չի։ Ինչ-ի պատասխան։ Ո՞վ է քեզ էտի ապուշել մեծ գործերը։ Մտածում եք չգիտեք, չգիտեմ ինչի համար եք եկել։ Եկել եք թե ասեք ինչ պիտի անեք իմ հետ այդպես, չէ՞։ Բայց գիտեմ կարիք չկա, գիտեք նման պարագայում միշտ բոլորով հավաքվում եք մեկի վրա, շանսատակ, անամեսի կանայք և երեխաներն էլ հեռվեց նայում եք։ Բայց քանի չեք սկսել ձեր տոնախմբությունը, եկեք ծուրը նստենք խոսենք։ Երբ տարիներ առաջ քաղաքագիտ հասարակության աչքերի առջև անիծված այրեց հորս ու մորս, երբքան իմ նման հայի հարազատների այրեց, սպանեց, խոշտանգեց, այն ժամանակ ոչ մեկ չկար բռներ նրա ձեռքը, այն ժամանակ ինչու ոչ մեկ նրա պատասխանատվության չէր ենթարկում, լավ եմ արել։ Ինչ ես թվում ես, թե տանիցված իր փաստաթղթերը գեղծելով, ողջ աշխարհի խոր անկյուններից մեկում բնակություն հաստատելով, կարող է իր անցյալում կատարած ողջորագործությունները ջնջել։ Թող լավ իմանան աշխարհը իր երեսին, թեկուզ մի հայ էլ մնա, դրա նման ոչնչությունները պետք է իրենց պատիժն ստանան։ Haydi, haydi, haydi.
Thank you.
Շնորհակալություն ենք այդ բոլորին եւ խոսքը սիրով տրամադրում եմ Թումանյանի զինվորական կոմիսարիատի զորակոչի բաժանմունքի պետ կապիտան Վարդանյանին։ Նմանատիպ հայրենասիրական միջոցառումներ կազմակերպելու համար անձինս համայնքի գյուղապետ Տիտանյանից եւ բոլոր այն մասնակիցներ մասնակցել են եւ կազմակերպել են հայրենասիրական միջոցառումը, որը մեր սերունդին սերմանում է հայրենասիրություն, ուժ, եռանդ ու կայունություն։ Նախ առիթից օգտվելով եւս մեկ անգամ ես մաղթում եմ մեր հայ ազգին ուժ, եռանդ կայունություն, որպեսզի կարողանանք եւս մեկ անգամ մենք մեր քայլերով ու մեր ուժով ապացուցեցինք, որ մենք կայուն ենք, մենք հզոր ենք, մենք ուժեղ ենք ու ոչ մեկ չի կարող մեր հայրենիքում ոչ դնի, ոչ մի մեկ թշնամի և ոչ մի ազգյա։ Շնորհավորում եմ նման միջոցառման կազմակերպելու համար և ուզում եմ մաղթեմ մեր հայ ազգին հաղթանակ, քաջություն, բարոյականություն ու կայունություն, որպեսզի կարողանանք դիմակայել ցանկացած հակառակորդի նենք հարվածներին ու նենգաբար հարձակումներին։ Շնորհակալություն և խոսքը դրամատում է դիտադրող Արփինե Սարգսյանին։ Այսօր Արամն էլ Ամինեն գալիս էին անցյալից ու նրանց ոտնահետքերը տարբեր առումներով գուցե թե շատ ավելի տխուր պատմություններ ունեին, բայց Երանի մեզ ու մեր սերունդներին, որ մեր ոտնահետքերը գալիս են և տանում են դեպի հաղթանակներ, հանձինս Արցախյան ազատամարտի պետականության անհրաժեշտությամբ պայմանավորված ցեղասպանությունից հետո առաջին հանրապետությունը հիմնադրվեց, թեև ցավոք այդ պետությունը չգոյատևեց, գուցե թե գոյատևել ամեն ինչ այլ ընթացք ստանար և մենք ստիպած չլինեինք մյուսնականներին նորից կենաց մահու պայքար մղել ու մեր լինելությունը արյան մեր սահմանները գծել, մեր լինելությունը հաստատել այս աշխարհի վրա։ Բայց դա էլ արեցին և փառքու պատիվ այն մարդկանց, ովքեր կարողացան անցնել այդ ճանապարհով, փառքու պատիվ այն մարդկանց, ովքեր կարողացան հիմնադրել հայոց բանակը կամավորական շարժման հիմքերի վրա, և այսօր մեզ ու այս բոլոր սերունդներին երեք սերունդ կարծեք թե կա, կամ մեկ սերունդ, երկու սերունդ, նրանց ուղորդել հաղթանակի ճանապարհով։ Շնորհակալություն, որովհետև հայոց բանակը սկսվում է ոչ զինվարդ ուժերը, այլ հայոց բանակը սկսվում է զինկոմիսարիատներից։ Շնորհակալություն, որ կարողանանք մարդկանց այնպիսի հոգեբանական ճիշտ ուղեկցությամբ տանել, որպեսզի այդ երկու տարիները մեր մայրերը կարողանան հաղթահարել և իրենց զավակների կողքին լինել։ Շնորհակալություն բոլոր այն երիտասարդներից, ովքեր կարողացան հայրենասիրության յուրօրինակ դասը տալ և մեր փոքրերի մասնակցությամբ են հաստատել, որ մենք կանք, լինելու ենք միշտ։ Շնորհակալություն, որ կարողացան այս բոլոր մայրերը, ում ձեռքերում հայո գրված է մեր ազգի ճակատագիրը, այս ծանը երկու ամիսների ընթացքում տոկալ ու կայուն լինել և իրենց զավակներին հաղթանակի դրդել։ Ես հուսամ, որ թեև վախերը եղել են, բայց այո, նրանք դրդել են, որ հաղթանակները և մենք պիտի մեզ համար պայքարենք, չնայած բոլոր տեսակի քաղաքական, դիվանագիտական վայրի վերումներին։ Շնորհակալություն, ես ուզում եմ խոնարհվել բոլոր այն մայրերի առջև, ովքեր այսօր զինված ուժերում զինծառայողներ ունեն, անկախ նրանից նրանք թիկունքային են, խրամատում են այսօր, թե առաջնագծում են։ Շնորհակալություն։ Սիրելի հարևաններ, շատ շնորհակալ եմ բոլորից, ովքեր այսօր այստեղ էին, այս գեղեցիկ րոպեները հյուսեցին մեզ հետ։ Կարծում եմ այս միջոցառումը մի օրինակ դաս է մեր երիտասարդության համար, որ իրենք ոգեշնչվեն հայրենասիրական ոգով,
կարողանան կրթել դաստիարակել այնպիսի երիտասարդներ, որ իսկապես իմանան հայրենիքի արժեքը որն է, հետո թող մարդիկ չմտածեն, որ մենք վրեժխնդրության ենք դրդում մեր երիտասարդությանը, պարզապես թող բոլորն էլ իմանան, որ միևնույնն է հայ ազգը որտեղ է լինի ու ինչ պայմաններում էլ ապրի, միևնույնն է պետք է կարողանա կանգնել հաստատուն իր ոտքերի վրա ու գոյատևել։ Եկեք բարձր ծափահարենք այսօր մեր հիացքը։ Ես կուզեմ անել իբեք մեր օդնում բոլոր գիտելիրենց, բայց շատ կուզեի, որ իրենց անուն առանուն ճանաչեք, դե համար ես մեր հյուրերին կուզեմ ներկայացնեմ մեր դերակատարներին, որ մենք ուցե մի տեղ, ինչ որ տեղ, դուք եթե ես տեսնեք, գոնե անունով իմանաք, որ հենց նրանք էին այս բերում այսօր։ Ես կներկայացնեմ Արամի դերակատար Էրիկ Խեչմիրյան, Քեյթ Բանի, Անահիտ Հովյան, Էմինի և Հաղորդավարդյան Նագևորքյան, Բանտապահներ Արեն Դավթյան և Համլետ Հալթունյան։ Եվ այսքան գեղեցիկ իրենց երգով հիացրեցին այստեղ մեր փոքրիկների խումբը, որին ղեկավարում է Շշան Աբովյանը։ Շշանի երգչության ձեռնահարկած Շշանիկը բոլոր երգերը ֆոնային կատարում է Շշանիկը բեմի հետևից, ընդրեմ բարձր ճանաչում եւ երաժշտական ձեռնարկությունը կատարել Շշանիկը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր մի փոքրիկ անգամ լումա ունեն այս միջոցառման կայացման գործում, խոնարհվում են բոլորի առաջ։ Մեր շնորհակալություն ստացել եմ։